Hanun hor, yev ord vo yev hokvun serpo. Amen. Մարդու կյանքը իր կուտակած հարստության մեջ չէ։ Սիրելիներ, այսօր Ղուկասի ավետարանից ընթերցեցինք մի հատված, որտեղ մեր Տերը հավաքված ժողովրդին ուսուցանում էր, ճշմարտության խոսքներ ասում, Աստծո արքայության մասին էր պատմում, հուշում էր, թե ինչպիսի կյանքով պիտի ապրեն, և շատ կարևոր բացատրություններ են անում, թե ինչ բան է հայհոյություն, իր անվան, ինչ բան է հայհոյություն, Սուրբ Հոգու նկատմամբ, և այդ կարևոր ուսուցման ժամանակ ժողովրդի մեջից մեկը դուրս եկավ, եկավ, մոտեցավ, կանգնեց, ասեց, Տեր, խնդրում եմ, իմ ու իմ եղբոր դատը տեսնես, ժառանգություն ունենք, հայրիկից ժառանգված, և չենք կարողանում կիսել. Մեր Տերը իրեն հատուկ մեղմությամբ և հեզությամբ անմիջապես ներկա ժողովրդի ուշադրությունը կենտրոնացրեց, այդպեսի բանը շատ է պատահում, իմ հետ էլ է պատահում, շատերի հետ է պատահում տենց, որ ինչ-որ բանից խոսում ես, մեկ էլ տեսնում ես, ընդհանրապես թեմայից դուրս մեկ ինչ-որ մի հատ բան ասեց, և քեզ ինչ-որ բան հիշեցրեց, հա, իմի չայլոց, անդրադառնանք դրան, ասեց հեռու մնացեք ագահությունից, ասեց եղբայր, ինձ ով ա դատավոր կարգել ձեզ վրա, ձեր ունեցվածքը բաժանելու վրա, ձեր ունեցվածքը բաժանելու ամբողջ խնդիրները հին կտակարանում Մոսեսը հստակ օրենքներով կարգերով դրել էր, որ եթե մի ընտանիքում երկու եղբայր պիտի բաժանվեն իրարից, թող ավակը հայրական ունեցվածքի երկու երրորդը ունենա, կրտսերը մեկ երրորդը ունենա, այդ հարցը արդեն լուծված վերջացած է, այսինքն պատկերացրեք այդ կարևոր ուսուցման ժամանակ, որ ինչքան լուրջ հոգևոր բաներ էր քննում մեր Տերը, այդ մարդը նստած իր համար մտածում էր իր աղբոր հետ ունեցած իր վեճի մասին, որ երևի ուզում էր մեկ երկրորդը վերցնի, կեսը վերցնի, ոչ թե մեկ երրորդը, կամ չգիտեմ, և ինչի համար, նպատակը որն էր, որ տենց էր ուզում այդ մարդը աներ, մեր Տերը միանգամից ցույց տվեց հիվանդությունը, ասեց ժողովուրդ, հա, շատ լավ հիշեցրեց այս մարդը, ուշադիր եղեք, հեռու մնացեք ագահությունից, ագահության բոլոր տեսակներից, հեռու մնացեք, որովհետև մարդու կուտակած հարստության մեջ չէ իր կյանքը, և մի առակ պատմեց գեղեցիկ, մեծահարուստի առակը, հուսով եմ շատերը գիտեք այդ առակը, որ մեծահարուստ մի մարդ տեսնում է բերքը շատացել է, յոթնապատիկ անգամ շատ է, և սկսում է մտածել, մտորումների մեջ հանգնում, հա այս բերքը այսքան աշխատեցինք, ուրեմն լավ վարել էինք, ճիշտ ցանել էինք, և այլ, և այլ, ամբողջ մտածումների մեջ է, թե ինչքան չարչարանք, ինչքան աշխատանք է արվել, և այլ, և այլ, և այսքան շատ բերք ունենք, բա հիմա ինչ անեմ այս բերքը, այս բերքի հետ ինչպես վարվեմ, և այդ ամբողջ մտածումների ժամանակ, հա, հասկացա ինչ պիտի անեմ, քանդեմ այդ պատերը, ինչ տեմարաններ որ ունեի, մեծացնեմ, որ ավելի շատ տեղավորվի, եթե այն մյուս տարի հանկարծ ստացվի, որ մի քիչ ավելի շատ լինի, այ էլի կքանդեմ, էլի կմեծացնեմ, և այս բոլոր մտածումների մեջ մարդը չէր նկատել, որ Աստված չկա, և ասում է Աստված այդ մարդուն ասեց, ով անմիտ, դե պարզա հասկացակ, որ հենց անմիջապես այդ մարդու հետ չպիտի խոսեր այդ մեծահարուստի, այլ ուղղակի պիտի հասկացներ, որ գիտես, վաղը մեռնելու ես, ես կուտակեցիր, լցրեցիր,
ինչ ան, ինչ ես անելու, ով ա օգտագործելու։ Մերտերը մի տեսակ շատ նուրբ ձևով հիշեցրեց Դավիթ Մարգարեի Սաղմոսի 38-րդ Սաղմոսի խոսքերը, որ ահա կյանքիս օրերը մատերի վրա են հաշվված, գոյությունս ինքնին ոչնչություն է քո առջև։ Մարդը մի շարժվող շուք է պարզապես, զուր տեղը գանձ է հավաքում, չիմանալով թե ում համար է հավաքում։ Եվ շատ հստակ ցույց տվեց Աստված, որ այդ մարդը այդ մտածումները ունենալով, կուտակելու մտածումը ունենալով իր մեջ չուներ Աստծուն, այսինքն այդ մարդը չէր ընդունել, որ այդ բերքը նաև Աստված է իրեն տվել։ Շատ լավ, աշխատել ես, ապրես, աշխատանք արել ես, առանց աշխատանքի չէր գա այդ բերքը, բայց հիշիր, որ Աստված էլ է մասնակցում այդ գործին։ Այստեղ մի փոքրիկ առակել ես պատմեմ ձեզ, ժողովուրդ ջան։ Շատ հետաքրքիր։ Մեկը գալիս Աստծու մոտ գանգատվում, ասում է՝ Աստված ջան, մի տեսակ անարդարություն եմ զգում քո արածների մեջ, ասում է՝ ինչի մասին է խոսքը։ Ասում է՝ դե ես տանջվում եմ, չարչարվում եմ, հողը վարում եմ, հերկում եմ, ցանում եմ եւ այլ, չգիտեմ, անձրևները ժամանակին չես տալիս, ամպրոպ ես տալիս, կայծակ ես տալիս, ես ես անում են, ես անում, բերքս փչանում ա, ո՞նց կլի սենց։ Ասում է՝ ինչ ես առաջարկում։ Ասում է՝ առաջարկում եմ, որ դու ինձ տաս ամբողջ իշխանությունը, տնորինելու ամեն ինչ։ Աստված ասում է՝ լավ, գնա տնորինի։ Այս մարդը գալիս է հողամաս, ուշադրի սկսում է նայել, ահա, արևը ստեղից ա գալիս, ստեղ մայրը մտնում, չէ, թող փոխվի, արևը թող ընդեղից ծակի, այնտեղ մայրը մտնի։ Հաջորդ օրը տենում ա, արևը այն կողմից ա ծակում։ Գալիս ա հողի մոտ, ասում ա, հենց հիմա թող անձև գա, անձևը սկսում ա գա, ձեռը մտցնում ա հողի մեջ, տենում ա, ինչքան ա ջուր ծծվել, ասում ա, հերիք ա, անձևը կտրվում ա։ Ամեն ինչ իրա ուզածով, իրա պատկերացրածով, ամբողջ իր մտածումներով։ Գալիս ա հասնում աշնան ամռան վերջը, աշնան սկիզբը, ոսկեզոց հասկերը սենց ծփում են, քամին տալիս ա սենց մարդու վարսերի նման, մարդու մազերի նման սենց սիրուն, ոսկեզոց արտը կանգնած, այս մարդը ուրախ ուրախ ժպտերես, գալիս ա, որ այս արտը տեսակ ինչ լավն եղավ, Աստուն որ ասում է չէր հավատում, որ անարդարություն կար էլի։ Գալիս ա մոտենում ա, հասկից բռնում ա սենց, որ նայի ցորենը, տենում ա ցորեն չկա, այ մյուսը տենում ա, ոչ մեկի մեջ ցորեն չկա։ Նորից ա գնում Աստծո մոտ, ասում ա, Աստված ջան, ո՞նց հասկանամ ես ամեն ինչը, ինչի սենց եղավ։ Ասում ա, եղբայր, այն կարկուտը, այն ամպրոպը, այն կայծակը, որ դու բացառեցիր, եւ ամեն ինչ քո մարդկային մտքով արեցիր, դու ցորենի ցորեն դառնալը արգելեցիր։ Աստծո ներկայությունը մեր ամեն գործի մեջ, մեր ամեն կյանքի մեջ շատ հստակ է։ Եթե մենք եկել ենք, հասել ենք մի շատ կարևոր տեղ, որ տեսնում ենք ինչ որ բարիքներ ունենք մեր շրջապատում, պիտի հիշենք, որ Աստծո եւ մեր համագործակցության արդյունքում է դա մեր մոտ։ Եվ սա ես միայնակ չպիտի տնորինեմ։ Այդ մեծահարուստը եթե մտածեր, որ այս բերքը Աստված ա տվել ինձ, ինչ կաներ ըստ ձեզ, ինչ կաներ, ինչ կաներ, բաժաներ, մարդկանց ողորմություն կաներ, կոգներ, կասեր, այ մարդ, եկեք լիքնա, մեր ժողովուրդը այս բանը պահպանել ա, այս բանը պահպանել ա, փառք Աստծուն։ Գնում ես որևէ մեկի հողամաս, ինչ-որ բերք քաղելու կամ չգիտեմ, ինչ-որ բան ուտելու, տենում ես անպայման, հետը տոպրակով դրեցին, կտանեք, անպայման դուք էլ կուտեք, Աստված ա տվել, այդ բարիքը Աստված ա տվել մեզ։ Երբ ա մարդը
ընկնում ագահության մեջ, երբ որ մարդը հասկանում է թե ինչ որ ինքը ստեղծել է, միայն ինքն է ստեղծել, եւ այդ տեսակ մարդը անընդհատ կուտակելու մոլուցքի մեջ հանգնում եւ չի ուզում կիսվի որևէ մեկի հետ, չի ուզում որևէ մեկին տա. Եվ մեր Տերը զգուշացրեց, ասեց, այդ ձեր կուտակացի մեջ չի խնդիրը, թե ինչ եք կուտակում, ձեր կյանքը ձեր կուտակացի հետ կապ չունի, ձեր կյանքը կապ ունի, թե որքանով եք Աստծուն ընդունում, որքանով եք ընդունում, որ Աստված է ձեզ տալիս այդ պարգևները. Մի օրինակ էլ բերեց, ասեց, երկնքի թռչուններին, ագռավներին նայեք, ոչ վարում են, ոչ հնձում են, ոչ ես են անում, ոչ են անում, բայց Աստված իրանց կերակրում է, չէ՞։ Այդ կուտակելու մոլուցքի մեջ չմտնեք։ Ժողովուրդ ջան, կարան ագռավները վարեն, չեն կարա։ Մենք կարանք իրանց նման թռչենք, չեն կարա։ Հիմա ինչի ասեց ագռավների օրինակը, որովհետև հուշեց մեզ, որ ձեզ եմ արարել, ձեզ եմ ստեղծել հողը վարելու, աշխատելու, աշխատանք ունենալու, աշխատանքով բարիք ստեղծելու, ագռավները դրա համար նախատեսված չեն, դուք եք դրա համար նախատեսված։ Եվ եթե մարդը նախատեսված է աշխատելու համար եւ չի աշխատում, ի՞նչ եք կարծում, դրա մեջ ճշմարտություն կա։ Իհարկե ոչ։ Բայց շատ կարևոր է, որ մարդը հիշի, որ չպիտի աշխատանքից բացի ավել հոգս անի, իրան հոգսաշատ դարձնի։ Միշտ այս օրինակն եմ բերում, ասում, պատկերացրեք, հոգսանելը որն է, պիտի վարես հողդ, վարել ես, պիտի ցանես, ցանել ես, դե պիտի սպասես, որ այդ ցորենը ծլի, խոտը աճի, հասունանա, հետո նոր գնաս հնձես, չես կարող ամառվա կեսին մանգաղդ վերցնել, գնալ ասել, «Էս խիչի շուտ աճում, շուտ աճի, հենց հիմա ես ուզում եմ հնձեմ, հենց հիմա ինձ պետք է»։ Ուրեմն աշխատելը եւ հոգսանելը դրանք տարբեր բաներ են, մարդը պիտի կարողանա հասկանա, ինչ բան է հոգսանել, ինչ բան է աշխատել։ Աստված չի ասում մի աշխատեք, Աստված ասում է հոգս մի արեք։ Ձեզ տրվածից ավելին ունենալու հոգս մի արեք։ Ամեն ինչ իր ժամանակին տրվում է մեզ։ Մենք ինչ ենք անում, դրա համար խնդրում ենք, ասում ենք, հանապազորիա հացը տուր մեզ այսօր, չէ, հայրմերը, որ անցած կիրակի էլ քննեցինք, չէ, այսինքն այսօրվա իմ ուտելիքը ինձ տուր, Տեր, իմ աշխատանքը նայիր, իմ ջանքը նայիր, եւ տուր ինձ, հատկացրու ինձ, խնդրում եմ քեզ։ Փառք եմ տալիս Աստծուն, որ մենք հնարավորություն ունենք Աստծո խոսքը միասին քննելու։ Ժողովուրդ ջան, որտեղ էս Աստծո խոսքը քննելու ժամանակ մարդը ճշմարիտ լույս է մտնում մարդու սրտի մեջ։ Եվ մարդը հասկանում է, իր կյանքը քննելով ուշադիր նայում է, տեսնի, արդյոք ինքը այն ինչ որ ստեղծում է, սրտով դրանից կարճած է, արդյոք կարողանում է դրանից ուրախությամբ հրաժարվել, այսինքն կիսել ուրիշինի հետ, արդյոք կարողանում է ողորմած գտնվի, ինչպես Աստված է ողորմած։ Իմիջայլոց մեր հայրերը գիտեք ինչ ասեցին, ասին, ովքեր աղքատներին կերակրում են, Աստուն են կերակրում, ովքեր աղքատներին կերակրում են, Աստուն են կերակրում։ Ուրեմն Աստված մեզ ասում է, հեռու մնացեք ամեն տեսակ ագահությունից, որպեսզի մենք կարողանանք իրա նման ողորմած լինենք, բաշխող լինենք, տվող լինենք, որովհետև տալ նշանակում է ընդունել եւ ասել, այո Տեր, դու ես ինձ տվել, քո տվածից տալիս եմ ուրիշին, որովհետև դու ես այդ պարգևը ինձ տվել, դու ես ստեղծել այդ բոլոր բարիքները իմ աշխատանքին նայելով,
Փառք Աստծուն, բոլոր մեր աշխատության համար, ամեն մեկիս աշխատանքի համար։ Որովհետև այդ աշխատանքը շատ կարևոր է, որ մարդը սկսի ապրել Աստծու հետ։ Ամեն մարդ իր աշխատանքը անելու ժամանակ պիտի այդ մեծահարուստի նման չսկսի մտածել. Հա, այսքան արել եմ, սենց արեցի, սենց արեցի։ Այդ բոլոր մտքերը չի ա մեր Տերը առակի մեջ բացատրում, որպեսզի մենք պաշտպանված լինենք։ Տեսնենք այդ բոլոր մտածումների մեջ որտեղ Աստված։ Հա, այստեղ էս մարդու հետ հանդիպեցի, Փառքես Աստված, ինչ լավ էր հանդիպեցի։ Այս գործը սենց ստացվեց, որովհետև դու էիր ինձ օգնել, որ այդ մարդը գա։ Այսինքն Աստծո ներկայությունը պիտի լինի մեր գործերի մեջ։ Եթե այս քննության ժամանակ Աստծո ներկայությունը չկա մեր գործերի մեջ, դա նշանակում է մենք մեզ ենք վերագրում, որ իմ հմտությունների, իմ տաղանդների հաշվին է, որ ես ամեն ինչը ես ունեմ։ Այդ տեսակ մարդը չի բաժանվում այդ ստեղծածից, հավատացնում եմ ձեզ։ Հիշում եք, չէ՞, մի շատ կարևոր խոսք եմ ձեզ ասել, հիշեցնեմ այսօր։ Ասում եմ, որքան խորամանկ են դառնում ձեր քաղաքի մուրացկանները, Աստված այդ մուրացկանների խորամանկ լինելու միջոցով ձեզ ցույց է տալիս ձեր ողորմած չլինելը։ Բա ծեռել ունի, ոտել ունի, թող քեն աշխատել, բա։ Չի կարող։ Աստծով ստեղծել ես, իր անել բաժին տուր, Աստծու ստեղծածն է, ինքն էլ Աստծու ստեղծածը, բաժին տուր, մի զլացի, չես տալիս, մի էլ հայհոյի, մի էլ չարախոսի, անցի գնա, ասա չունեմ, ես էլ չունեմ, ախպեր։ Ժողովուրդ ջան, ագահությունը ո՞նց պետք է ջարդու փշուրանենք։ Ո՞նց։ Տալով։ Հասկացա՞ք, հզորներ։ Գետնի նստած հզորներ, հասկացա՞ք։ Ճիշտ այդպես մեռնեմ ձեր կյանքին։ Ուրեմն, խնդրում եմ այսօր պատարակի մեր խոսքից, այս քարոզությունից ինչ ենք ամեն մեկս մեզ համար վերցնում, ինչ ենք տանելու տուն, ինչ ենք տանելու մտածենք, ինչ կերակուր տարանք հոգևոր։ Հեռու փախչել ագահությունից, ագահության բոլոր տեսակներից և ուշադիր քննել բոլոր մեր գործեր անելու ժամանակ, արդյոք այդ անելու ընթացքում Աստծու մասին մտածում ունեմ, ես Աստծով եմ անում, ես ինչ որ ստեղծում եմ Աստծու հետ համագործակցության արդյունքում է ստեղծվում, թե ես ինձ եմ վերագրում։ Չեք մոռանա, դե կգնաք ու կանեք։ Կանեք ընդենց, ոնց որ Աստված ասում է։ Ժողովուրդ ջան, շատ հեշտ է Աստծու խոսքը լսել, ասել, օ՜, ես ինչ լավ բաներ ասել Աստված։ Բայց գնալ կյանքի մեջ դա չօգտագործել, չիրագործել, կյանքի չվերածել, այդպիսով ինչ կստացվի։ Այդպիսով կստացվի, որ մենք կեղծ քրիստոնյաներ ենք։ Իսկ մեր Տերը ասեց, հեռու գնացեք կեղծավորներից։ Կեղծավորները վտանգավոր են։ Կեղծավորությունը շատ վտանգավոր բան է, սիրելիներ։ Դրա համար կյանքի գալու և կյանք դարձնելու Աստծո խոսքը այդ շատ կարևոր գործի համար ենք մենք լծված ամեն մեկս։ Փառք Աստծուն ամեն ինչի համար։ Փառք Աստծուն այն գիտության համար, որ Աստված մեր մեջ իր խոսքի միջոցով։ Գրքյանունը ի՞նչ է։ Աստվածաշունչ։ Ինչից է կազմված։ Ինչ երկու մեծ բաժնից է կազմված։ Հին կտակարան և նոր կտակարան։ Ինչ է նշանակում կտակ։ Ժառանգություն։ Ծնողը, որ գնում այս աշխարից, մի հատ թուղթ է թողածում, չէ՞։ Մեջը ի՞նչ։ Ժառանգությունը, որ բանը տատիկի մատանին մնում է այս ինչին, այն մեկը այն ինչին, չէ՞, տենց ժառանգություն ունենք, չէ՞, հետաքրքիր էր։ Մեքենան թողնում եմ այս ինչին, բանը, տունը այս ինչի անունով է։ Հիմա Աստված մեզ ժառանգություն է թողել, և այդ ժառանգությունը իր խոսքն է, որ մենք գանք այդ խոսքը լսենք ու կատարենք։ Լսենք ու կատարենք։ Թող Սուրբ Խաչի զորությամբ Աստված խաղաղություն բերի բոլորի սրտերին և Սուրբ Հոգու շնորհներով զարդարի ձեզ, որպեսզի կարողանաք ճշմարտապես ապրել ավետարանի կյանքը։ Ամեն։